Փառքներ դեհին։ Հիմա իմ մոտ հարցեր են առաջանում։ Չնայած այս հարցերն իմ մոտ չպետք է առաջանան, չեն առաջանում, ուղղակի ես ուզում եմ ներկայացնեմ ձեզ, այդ հարցը ես գիտեմ ինչի է առաջացել, դրա պատասխանն էլ գիտեմ։ Բայց շարքային քաղաքացին են մոլորվածը։ Չգիտի։ Հիմա հարց եք գալիս, չէ՞, ասենք Նիկոլն ասում է խաղաղությունը արդեն խաղաղություն է։ Ոչ թե խաղաղությունը բերում եմ, արդեն եկել է խաղաղությունը։ Օրինակ իմ մոտ հարց է առաջանում։ Երեք նորից Ալիևը մեզ ֆաշիստական պետություն համարեց, դրանց Փաշազադեն ֆաշիստական պետություն համարեց։ Ասենք ֆաշիստական պետության հետ Ալիևը ինչ խաղաղություն է կնքել։ Գիժ է, աննորմալ է։ Հա՞։ Են սա ես ուզում եմ այն անտարբեր մարդուն ուղղորդեմ, էլի։ Նիկոլականից չենք խոսում, այնտեղ մարդ չկա։ Հասկանում եք, սա ասում է ես խաղաղությունը բերել եմ արդեն։ Նա այնտեղ ասում է Հայաստանը ֆաշիստական պետություն է, եթե Հայաստանի իշխանությունները կարգի չհրավիրեն, ես եմ մտնելու միջամտեմ, չէ՞, օրինակ։ Եվ սրան զուգահեռ Նիկոլն ասում է դեռ Հայաստանի տարածքում կան օկուպացված ադրբեջանական տարածքներ։ Այսինքն ինքն էլ արդեն հրավերը ուղարկում է Ալիևին ասի դե համեցեք։ Հիմա դուք սրա մեջ կապ չեք տեսնում։ Օրինակ, չեք տեսնում, որ Ալիևի սպառնալիքներին զուգահեռ Նիկոլը մեր վրա, ասենք, մեղք է բարդում եւ խայծ, այսինքն մենք ունենք ու չենք տալիս կամ չենք տվել, դե ուրեմն Ալիևը պետք է գա խլի, եթե չենք տալիս կամ չենք տվել։ Նորից կրկնեմ։ Ալիևը մեզ ֆաշիստական պետություն համարեց, հերթական անգամ։ Նիկոլն էլ ասում է արդեն խաղաղությունը բերել եմ, Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը վերջ, արդեն խաղաղություն է։ Ըստ ձեզ Ալիևը ֆաշիստական պետության հետ իր կողմից հայտարարած ֆաշիստական պետության հետ խաղաղության պայմանագիր կկնքի թե չէ։ Մենք ուզում եմ ուղեղներդ աշխատացրեք։ Չի կարող կնքել։ Չնայած ֆաշիստական էլ անունը չդեն ուրիշ բաներ չի կարող կնքել։ Նրանք Հայաստանը կործանելու խնդիր ունեն։ Սա մենակ Ադրբեջանի խնդիրը չէ։ Ես ձեզ ասեմ, ավելի շատ սա Թուրքիային է հուզում, որովհետև եթե Հայաստանը վերականգնվեց առաջին հանրապետության շրջանակներով, Թուրքիան քայքայվում է։ Ադրբեջանի մասին էլ խոսք լինել չի կարող։ Այդ Թուրան ծրագիրը ոչնչանում է։ Այդ Միջինայսյան կդրվում է սրանցից։ Այդ միջինայսյան երկրները կարող է Չինաստանը կուլ տա, այլ սրանք չկարողանան այդ բանը, ասես Թուրանի չէ գնան Սիբիրները հասնեն։ Մի հատ փոքրիկ Հայաստան։ Այսքանը ո՞նց կարող են չպատկերացնել։ Այդ որ Ալիևը իսկապես այդքան զինվում է, նա ոչ Պարսիկի հետ կարող կռիվանի, այնտեղելով կա։ Ոչ Ռուսի հետ կարող է։ Այդ ջերմությունը, այդ գրգախառնվելը, ասենք Ալիևը եկավ այդ ԱՊՀ երկրների նախագահներից մի 6 հոգի կանգնած էին, չէ՞։ Բոլորին ասես ձեռքով բարևեց, բայց Պուտինին համբյուրեց։ Դա ինչ է նշանակում։ Մենք գիտենք, որ Պուտինը վաղուց վաճառել է Հայաստանը թուրքերին արդեն։ Հիմի տարբերակներն են փնտրում Թուրքիա թե Ադրբեջան։ Այս տարբերակն են մշակում։ Հասկանում եք, Թուրքիայի վիլայետ դառնա, թե դառնա արևմտյան Ադրբեջան, հետո դե արդեն Թուրքիան Ադրբեջան բան ամեն ինչ կուլ կդա։ Հասկանում եք, դե կուլ չի տա կմիավորվեն, կարող է կուլ չտա միավորվեն։ Չի բացառվում էլի դա։ Հիմա այս ամեն ինչի ֆոնին, երբ որ ռուսները հայտարարում են, որ Հայաստանը հրաժարվել է հապկից, բայց մենք հապկի մեջ ենք։ Նման հայտարարություն, թուղթ, ստորագրություն։ Գիտեք ինչ են այդ նման հայտարարություն անում։ Իրենք մեզ հապկի մեջ են պահել։ Բայց հայտարարում են, որ մենք մերժել ենք հապկը, բան, սենց, բան, չենք մասնակցում, ես չենք անում, մենք չենք անում, բայց մասնակցում էլ ավել։ Որ Ադրբեջանը երբ որ գործողություն անի, Պուտինն ասի դեր քանի որ դուք հրաժարվել եք, մեզնից օգնություն չհակնկալեք։ Չնայած հապկի մեջ ենք,
44-օրյայի ժամանակ էլ 44-ից հետո էլ հիմա էլ հապկի մեջ իրենք ընդհանրապես այն ժամանակ էլ չեն օգնել։ Հիմա առավել եւս։ Պետք է ասեն այնքան բան խոսեցիք մեր հասցեին, այս արիկ։ Հասկանում եք, մեղադրելու են գնացիք Թրամփի հետ այդ միջանցքը բացեցիք Ադրբեջանի, մեր հետ չուզեցիք, բայց դա դե Պուտինի թույլտվությամբ։ Սրանք մեղքեր են, կեղծ Հայաստանի վրա բարդվող, որ Հայաստանին կուլ տալուց թուրքերը, ազերիներն ու թուրքերը, ռուսը մադմադին չտա ինչպես միշտ, ու մեղք գցի մեր վրա։ Հետո Քոչարյանները կկանգնեն կասեն, դե մենք դավաճանեցինք ռուսին, դրա համար սենց եղավ։ Հիմա Քոչարյաններ դուք պատրաստ եք, որ Ալիևը հանգարց բլիցկրիգ անի, ասես մտնի ու ձեզել, ձեր տուն տեղնել, ձեր ունեցվածքն, ասես փրտի գնա։ Թե ասենք այդ սցենարը դուք գիտեք, ասենք ինչպես Նիկոլը գիտի, թե Հայաստանը ոնց են ոչնչացնելու, ինքը նաև որ ասում է 44-օրյա պատերազմը սցենարով պատերազմ էր, ինքը տեղյակ եղել է այդ սցենարից, որովհետև այդ սցենարի կինոյի տղեն ինքն էր այդ սցենար խաղացողը։ Հիմա ինքը նաև այդ էմի սցենարն էլ գիտի, թե Հայաստանը ոնց պետք է ոչնչացնեն։ Ես համոզված եմ, որ Նիկոլը տեղյակ է։ Ու այս ակտիվացումը մեր ազգային այս եկեղեցուն, չգիտեմ, մեր ինքնությանը, մեր, չգիտեմ, այլտեղ չեն թողել, այլտեղ չեն թողել։ Կրթություն, մշակույթ։ Այն ոնց որ Թաթան Սիմոնյանն ասեց, Թաթայի հորարև Նիկոլ դու լավ բան չես անում։ Դու սրա տակից դուրս չես կարող գաս։ Հասկանում եք։ Մենք գերիներ ունենք, մենք անհետ կորածներ ունենք, մենք երրաբլուրում թարմ ու երկում եք ասեք ոչ բան չի եղել։ Լավ ենք անում հորս արև ամեն ինչ։ Դե լավ արեք։ Ալիևն էլ է լավ անում։ Դուք ինչ անում եք Ալիևի սրտով եք անում։ Ձեր հոր արև։ Սիրելի հանրություն, մենք պետք է շատ արագ մոբիլիզացվենք։ Ուրեմն ոչ Ռոբերտ Քոչարյանը Պուտինի դեմ կգնա, ոնց որ այն Արցախի այն բաները, ապուշները, չէ՞, ասենք այս Քոչարյանով բանով Արցախը Հայաստանից անջատեցին, սարքեցին անկախ Պուտինի հրահանգով, հիմա էլ դարձրեցին Ադրբեջան, Պուտինի հրահանգով, հիմա էլ գնացել են որպես հանցագործ վեր են ընկել Ալիևի զնդանում։ Հիմա էլ Նիկոլին ասում են արի բան արա, տեղեկություն ես տվել, ես ինչ թղթեր ես տվել Ալիևին, ես ինչ թղթեր է հանում մեր դեմ, ես ինչ բերեք ասում են Նիկոլին դադարան, թողա ցույցմունք տա, ես ինչ է մեր գլխին սարքել։ Տղա դու չգիտեի որ քո գլխին է դոյինն է գալու, որ Պուտինը քեզ ասում է գնա մտի Ալիևի զնդանը, բան չի, հենց այնպես չի։ Այդ ո՞նց է դες վստահեցիք այդ Պուտինին ձեր կյանքը, ձեր ունեցվածքը։ Քոչարյաններն էլ են այդ օրն գնելու։ Ու ես զարմանում եմ, որ փորձառու այդ աղվեսները կամ չգիտեմ ես ինչերը չեն կարողանում Պուտինի ձեռից ազատվեն, չեն կարողանում Հայաստանում իրոք դիմադրական շարժում ձևավորեն, իրենք ունեն այդ էներգիան, այդ ռեսուրսը։ Հասկանում եք, Պուտինը իրաց գցում է, իրենք տեսնում են, որ իրաց գցում է Պուտինը։ Եթե Ալիևը հանգարցակի հարձակվի Հայաստանի վրա, Քոչարյանները ոչ բան չեն կարող անել։ Իրենք էլ են զոհվելու։ Բայց չեն էլ թքում, այսքանից հետո չեն թքում Պուտինի երեսին։ Շուռ գան ժողովրդին։ Ու իրենց միջոցները դնեն հայրենիքի փրկությանը ու նաև իրենց փրկությանը։ Գիտեք կարող են անել, բայց տարօրինակ է չեն անում։ Նրանք այնտեղ են Ալիևի զնդանում, այն մեկն էլ խելոք եկավ, մտավ Նիկոլի զնդանը։ Դե հասկանալի է որ, ասենք, գիտեք, ասենք չի կարող էլի, ասենք Պուտինի կամակատարը, ասենք Նիկոլը, Պուտինի կամակատարը չի կարող, ասենք Պուտինի աշխատողին տանի բանտ նստացնի առանց Պուտինի կամքի։ Այս որ սրանք էլ պայքար են սկսել, իբր Նիկոլան քան ինքնագլուխ ուժեղ տղա է, Սամվել Կարապետյան է տարել փագել, հա, իրենք էլ կռվ են տալի Նիկոլի դեմ։ Առանց Պուտինի դաբրոյի Նիկոլն ով է որ Սամվել Կարապետյան ձերբակալի։ Ով։ Այս խաղից երբ եք դուք գլուխ հանելու, որ թքենք այդ այս Պուտինի քարյակից
ու դրանց արբանյակներից ազատվել է պետք ժողովուրդ։ Պուտինի քարյակից Լևոն, Ռոբերտ, Սերժիկ, Նիկոլ։ Ու դրանց արբանյակներից այն իրաց առաջի համար տղեր կան, չէ՞։ Մեկը դաշնակցության ղեկավար կարա լինի, մեկը հանրապետականի, ասենք, քարտուղար կարա լինի, մեկը չգիտեմ որ կուսակցության, այն որ մոբիլիզացնում են։ Դե Գարիգին բնել ձեզ նվեր, էլ չասեմ։ Մեր փրկությունը Ալիևը այնքան հող է նախապատրաստվել, այսօր էլ կարա հարձակվի։ Ու աշխարհին ցույց տա, ես իրենց ասում եմ օկուպանտ, ֆաշիզմ, Նիկոլը չի հակադարձում։ Ուրեմն իրենք ընդունում են, որ ֆաշիստական պետություն են, ես էլ վտանգը չեզոքացնում եմ։ Նիկոլը իր գործողությամբ Ալիևին հրավիրում է, գրգռում է, որ հարձակվի Հայաստանի վրա, չզինելով բանակ եւ հնարավորություն տալ, որ նույնիսկ ամերիկյան զենք ձեռք բերի Ալիևը Նիկոլի վարքով։ Դե հիմի ուշքներդ վրեքներդ պայեք, որ բևերը եւ ազգային մնացած ուժերը եւ համախմբում է տեղի ունենում։ Իրոք համախմբում է տեղի ունենում։ Որ շարժվելուց էլ չնայեք ասեք, սա սրա շունն է, նա նրա պրոյեկտն է, նա նրա սրա այնքան սաունա եք անելու, թուրքը կա սրան էլ, նրան էլ ջնջի եթա։ Անտարբեր մարդ։ Դու սրճարանում նստած Երևանի, էլ եմ ասում, մի քանի ամիս առաջ էլ ասի, հանգարցակ է ադրբեջանցի դեսանտը, օտապարիկով իջնելու եք այդ սեղանի կողքը, որտեղ սուրճ ես խմում ու գլխիցդ խփի։ Դու էլ չհասկանաս ոնց եղավ։ Այդ որ ասում եք քաղաքականությունով չեմ հետաքրքրվում, քաղաքականությունից պետք չի։ Բայց քաղաքականությունը քեզնով զբաղվում է, քո ունեցվածքով, քո անվտանգությամբ։ Մի քիչ դու էլ հետևի, դες ճիշտ են վարվում, քո ունեցվածքը կհասցնես փրկել, չնայած ոնց պետք է փրկես։ Անտարբեր մարդ, սա քեզ եմ ուղում։ Խոյեմ եք։